քաղաքացուն։ Տեսեք, դա գալիս է, այո, գլխից, երբ որ երկիրը անտեր շպրտած է, երբ որ երկրի կառավարիչը զբաղվում է հարբեցողությամբ, շոումենությամբ, սրա նրա վրա կլաուզնիկ քայլեր անելով, չգիտեմ, պետական ապարատները անտերության են մատնված, չկա վերահսկողություն, չկա պատիժ, չկա այ ամեն ինչ, դրա համար էլ ժողովուրդ ջան, հասկացեք, նույն իրավիճակը գալու է վաղը ձեր գլխին։ Երբ որ հղպանում են, երբ որ այս իշխանություն տեսածները փող, պետության բյուջե, միլիոնավոր դոլարներ հայտնվում է չտեսների ձեռքերում, կամքի ուժ չունեցողների, պաշտոնները դուք տալիս եք այնպիսի մարդկանց, ովքեր սեփական մարմինը կառավարելու կամքի ուժ չունեն, սեփական ցանկությունները կառավարելու կամքի ուժ չունեն, դուք իրավունք եք վերապահում, որպեսզի նրանք